Ժողովուրդ ջան, հիշում եք, չէ՞։ 98 թվականին մեկն էլ էր ասում. իշխանության է գալիս պատերազմի կուսակցությունը։ 10 տարի Քոչարյանի իշխանության ժամանակ Ալիևը ռիսկ չէր անի տեղից շարժվեր, փորձեր կրակել, 10 պատասխան էր ստանում։ Դրանից հետո էլի 8 տարի չէր համարձակվում։ Մի անգամ փորձեց 16 թվին, մռութին ստացավ, խնդրեց հրադադար։ Ինչ եղել է պատերազմ, սրանց ժամանակ ա եղել։ Հիմա սրանք ոնց որ ամեն մի հարցում փորձում են 180 աստիճանով հակառակը ասել։ Ո՞րն է պատճառը, ժողովուրդ ջան։ Սրա միակ պատճառը Նիկոլը պարզապես հանձնվել է, անցել է Ադրբեջանի ու Թուրքիայի կողմը իր աթոռը պահելու համար։ Նա մեր ժողովրդի հետ կապ չունի, ձեր հետ, ձեզանից ոչ մեկի հետ նա կապ չունի։ Սուտ է ասում, որ ասում է՝ «Սիրում եմ ձեզ», ատում է։ Նա կապ չունի ոչ մեր պատմության, ոչ մեր արժեքների, ոչ մեր հերոսների, ոչ հայի ազնվական տեսակի հետ։ Նիկոլը իր տեսակի մարմնավորումն է։ Վախկոտ, թույլ, ստախոս, դավաճան, շանտաժիստ, փողի մեռած։